նախագահ, շնորհակալություն եմ հայտնում նման հնարավորության համար։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը այն մասին, որ մեր սերնդին զրկում են այն իրավունքից, որ ծանոթանան եկեղեցու պատմությանը, ավելի մոտ լինեն եկեղեցուն և իմանանք այն կարևոր բաները եկեղեցու մասին, որոնք կարևոր են, ինձ թվում է, ցանկացած սերնդի համար։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը այդ հարցի շուրջ։ Եթե ես կարևոր չհամարեի, հենց այն ժամանակ են հայտնվել կրթական ծրագրերում, եթե կարևոր չհամարեի, ապա դարողատի չէր լինի։ Եթե միգուցե մի քիչ ավել ասեմ, մենք այնպիսի մի տարածաշրջանում ենք ապրում և մեծ ազգ չենք քանակով, մեծ ենք մեր ներքին ուժով, մեր մշակույթով, բայց քանակով մենք մեծ ազգ չենք և ես համոզմունք ունեմ, որ որոշակի ազգայնական, ասենց հզոր կոմպոնենտ մեր մեջ պիտի լինի, մեր ինքնության մեջ, երբ մենք փորձում ենք հասկանանք մենք ով ենք, մեր մոտ պետք է ազգայնական այդ կոմպոնենտը բավական հզոր լինի այս տարածաշրջանում գոյատևելու նաև համար։ Հատկապես, եթե դու շրջապատված ես այնպիսի երկրներով, որոնց հետ ունես դժվար պատմություն, օրինակ Թուրքիայի, Ադրբեջանը, այսօր փաստացի պատերազմի մեջ ենք, և այդ ազգային կոմպոնենտը կորցնելու մենք ուղղակի իրավունք չունենք։ Իսկ եկեղեցին մեր ինքնության մի զգալի մասն է, և տվյալ դեպքում չեմ համարում, որ դա ճիշտ քայլ է, և ավելի շատ սենց նեոլիբերալ արժեքների ներմուծումն է մեր գիտակության մեջ, ավելի ճիշտ մեր ազգայինը հանելով դատարկ տեղը չի մնում, այդ ազատված տեղը լցվելու է այլ արժեքներով։ Ուղղակի սա է իմ մոտեցումը և կարծում եմ սխալ է, ճիշտ չէ, ուղղակի պետք է դրան դիմադրել։ Եվ խոսքը միայն եկեղեցին չի, մի քիչ ավելի լայն կոնտեքստով է պետք է այս ամենին նայել։